ունենք, բոլոր տարբերակներին պատրաստ ենք, բոլոր տարբերակներին հակազդելու միջոցները ունենք, ուղղակի հասկանալի պատճառներով այս պահին չենք կարող նշել։ Պարոն Ղազիյան, այս ցիկլը արդեն կրկնվող է, ոնց որ դարձել, հա, երկու օր առաջ էր, հիմա եւս ու արդեն մարդկանց քանակը շատանում է, թիվը շատանում է, որոնց բերման են ենթարկում, փորձում են այդ մարդկանց այսպես մի քանիսին, հա, այս տպավորություն չկա, որ մի քանիսին ուզում են այնուամենայնիվ փակի տակ պահել ու դա հիմք դառնա, որպես որ ընտրություններին արգելեն ձեզ մասնակցել։ Խնդրեմ, իսկ ո՞րն է խնդիրը, թող պահեն, ինչքան ուզում են, թող պահեն, բայց որոշել են կանանց պահել, չեն հասկանում, որ ուժեղ Հայաստանում կանայք էլ են շատ ուժեղ եւ ընտրակաշառքների վերաբերյալ ուղղակի մեր ժողովուրդը շատ ճիշտ արդեն սկսել է գնահատել նույն ընտրակաշառքներով, գիտեք, տարեկան բյուջեի հաստատման ժամանակ գումար չունենալով կենսաթոշակները բարձրացնելու համար ընտրություններից 2 ամիս առաջ բարձրացնում են, հենց մի հատ էլ ասում են՝ դե միշտ չես կերել, այս բարձրացված թոշակով կուտես, դրանից լավ նախընտրական կաշառք կարող է լինել։ Եւ ամենակարևորը, որ անգամ Սամվել Կարապետյանից այսպես չակերտների մեջ խլած հեծում են ընտրակաշառք բաժանում աշխատավարձ բարձրացնելով իր հաշվին, իր շահույթի հաշվին, իր գումարների հաշվին։ Եթե այդքան ազնիվ են, թող, ես չեմ սիրում ընդհանրապես մեզ մեղադրանք ներկայացնելուց ասեմ, բա դուք էլ էս եք արել, բայց ոչ մի այսպես տրամաբանության մեջ դա չի տեղավորվում։